Հիշողություն, 1000 աղայան, ծիծեռնակը բույներ չինում, և չինում այդ և երկում, ամեն մի շող կպցնելիս առաջվա բույններ հիշում, մեկ անգամ էր նա բույն չինել և շատ անգամ կարկատել, բայց այս անգամ վերադարձրին բույն ավերակ էր կատել, այժմ նորից բույն էր չինում, և չինում էր և երկում, ամեն մի շող կպցնելիս առաջվա բույններ հիշում, նա հիշում էր անցած տարի իր սնուցած ձեռքերին, որոնց ճամփին հափշտակեց արյունարբու թշնամի, բայց նա կրկին բույններ չինում, և շինում էր և երկում, ամեն մի շող կպցնելիս առաջվա բույններ հիշում։